Աշխարում ամեն բան տեսածի մասին, ով ծովերն է ճանաչել ու լեռներն անցել, ընկերոջ հետ հաղթել թշնամիների, իմաստացել, թափանցել խորքը ամենի, սրբազանն է տեսել, գաղտնին է հայել, հեռուներն է գնացել, սակայն ետ դարձել հոգնած ու փորագրել քարե սալերին իր գործերի մասին. Գիլգամեշ. Շատ հաճախ ինքս ինձ հարց եմ տալիս, ովքեր ենք մենք, ասորիներս, և ինչն է մեզ կապում հազարամյակների պատմություն ունեցող բիբլիական այդ ժողովրդի հետ, որը շարունակում է ապշեցնել մարդկության այլ երբեմնի հզոր քաղաքակրթության, ճարտարապետության հրաշք նմուշներով, և որի վաղեմի փառքը, խորհուրդը, ավանդույթներն ու պատգամները խտացվել ու հավերժացել են սեպագիր արձանագրություններում։ Ասորիստանի թագավորները իրենց նվաճումները, հաղթանակներն ու գերեվարումները դրոշմել են իրենց պալատների որմնախանդակներին, դրանով իսկ պահպանելով անցյալի հիշատակները։ Դրանք մեր ազգի ծննդյան քարե վկայականներն են, գոյության ու լինելույթյան երաշխիքը։ Ես դրեցի իմ գերիշխանության ծանր լուծը նրանց վրա, ես նրանց հողերը միացրեցի իմ հայրենի հողերին, ես ողորմեցա նրանց, հարկադրեցի իբարս իմ Աստծո աշունի։ Այսպես ձայնեղ Թիգլաթ-Պալասարը պատմում է իր փառավոր տարեգրություն։ Հոգու կյանքն արտահայտվում է մարդու գործերում, ոչ հոգ և ոչինչ չի կարող սպանել հոգին, եթե միայն ինքը իրեն չսպանի։ Հոգին մարմնից վեր է, մարմինը սպանող մահն անզոր է հոգու դեմ։ Միջագետքի հնագույն ժողովուրդը կորցրեց իր մարմինը, ասել է թե պետականությունը, սակայն չմեռավ հոգին, այն մաքարելով պատմության վայրի վերումներում հարատևեց մինչև այսօր։ Հայ ասորական առնչությունները գալիս են դեռևս դիցաբանական ժամանակաշրջանից։ Հայ ժողովրդի սիրված առասպելներում, զրույցներում, ուր ամփոփված են նախնիների պաշտամունքներն ու հավատալիքները, հիշատակվում են հարևան ասորի ժողովրդի հետ ունեցած սերտ կապերը։ Երկու ժողովրդների կապերը ավելի են ամրացել քրիստոնեական ժամանակաշրջանում։ Ասորական հոգևոր հայրերի, գրիչների, ժամանակի մտածողների գործերում արտացոլվել են կյանքի ու հավերժության գաղափարներ։ Համամարդկային չափանիշներով գնահատվող այդ ձեռագիր մատյան գանձերի մի փշրանքն էլ մոտ 100-ից ավել ձեռագրեր ամփոփված են Հայաստանի Մատենադարանում, հայկական հազարավոր ձեռագրերի հետ միասին։ Շուրջ 100-ամյակ ուրեմն ասորերենը և հունարենը իշխում էր հայոց եկեղեցներում։ Եվ Մեսրոպ Մաշտոցի գյուտը հայոց գրերի ստեղծման պատմական շրջադարձային նշանակություն ունեցավ հենց այն առումով, որ այդ ազգային գիրն ու գրականությունը ստեղծվեց, թարգմանվեցին Աստվածաշունչը, տարբեր բանը, եկեղեցական գրքեր, քրիստոնեական եկեղեցու ամենահեղինակավոր հայրերի գործերը, և այդ թվում ողջ քրիստոնյա աշխարհի համար մեծ հեղինակություն համարվող նաև ասորի հեղինակ, այնպիսին, ինչպիսին Եփրեմ ասորին է, 4-րդ դարի հեղինակ,
որի գործերը ահա 5-րդ դարի առաջին քեսին թարգմանվեցին հայերեն։ Ընդ որում այդ թարգմանությունների թվում կան այնպիսիները, որոնց ասորերեն բնագրերը չեն պահպանվել։ Հայերեն հին թարգմանությունները գրաբար այդ բնագրերը ունեն բնագրի արժեք։ Հին շրջանում, արդեն 5-րդ դարում, հայ գրականության ծաղկման շրջանում թարգմանական գրականությունը զբաղեցրեց իր պատկառելի տեղը, և ահա այդ գրական գիտական կապերը վկայում են, որ ինչպիսի գործնական, ստեղծագործական շփումներ են եղել Հայաստանի և ասորիքի միջև, հայ և ասորի ժողովրդների, նրանց մտավորականության, հոգևորականության։ Մենք ասորիներս արևելյան Հայաստան ենք եկել 1826-28 թվականներին ռուս-պարսկական պատերազմից հետո։ Ռուսաստանի և Պարսկաստանի միջև կնքված պայմանագրի համաձայն Ուրմիալջի շրջանում ապրող քրիստոնյաները, հայերը և նեստորական ասորիները հնարավորություն են ստանում տեղափոխվել և բնակություն հաստատել Ռուսաստանին կցված տարածքներում։ Այդպիսով 19-րդ դարի 30-ական թվականներից սկսած այժմյան Հայաստանի տարածքում կազմավորվում են ասորական առաջին բնակավայրերը։ Սկզբնական շրջանում ասորիները այստեղ են տեղափոխվել Ուրմիայի շրջանի Սուպուրգան, Մուշավա, Ենգիջա, Կարաջալույ, Նազի, Գույթափա գյուղերից, իրենց առաջնորդ Մելի Կալավերդի Բարթումայի հետ, որը սատար է կանգնել ռուսական բանակին ռուս-պարսկական պատերազմի ժամանակ։ Միգուցե սա է այն ճանապարհը, մեր պապերի դժվարին ուղին, որը ձգվում է Արարատյան դաշտավայրից մինչև առասպելական Կապուտանը, Ուրմիա լիճը, որն ասորերեն թարգմանվում է Ջրերի օրը։ Այս լճի շուրջն են ասորական գյուղերը, Ծիածանի բոլոր գույները արտացոլված են նրա ջրերում, ներթային վարդագույնը, ժամանակ առ ժամանակ հանդարտ մոխրագույն, ասես խորհում է անցնող դարերի մասին։ Նրա հատակում կարծես դառը ճակատագիր ունեցող այս երկու ազգերի խտացված արցունքն ու վիշտն է կուտակված աղի տեսքով։ Կաչից մեզ է նայում աշխարհի ամենագեղեցիկ ու վեհ լեռ, բիբլիական Արարատը։ Արարատից այն կողմ հորիզոնում Վասպուրականն է, Վանալիճը։ Վան քաղաք, որը մի ժամանակ լեցուն էր հայերով և ասորիներով։ Հակյարի լեռներն են, որի փեշերին ծվարած գյուղերում ապրում էին իմ ցեղակիցները, այնքան մոտ և այնքան հեռու, լեռներում, որոնց մեջ կարծես քարացել են իմ պապերի կիսատ մնացած հույսերն ու սպասումները։
Արևելյան Հայաստանում հիմնադրված ասորական առաջին գյուղը Գուլյասար, ներկայիս Դիմիտրովը, որտեղ ասորիները բնակություն են հաստատել 15-րդ դարի 30-ական թվականներին։ Արդեն իսկ 1840 թվականին հիմնել են Մարկ Ուրիակոս Սուրբ Եկեղեցին, որը շուտով անցնում է Ռուս ուղափար եկեղեցու հովանու ներքո։ Ժամանակին եկեղեցու հոգևոր հայրերը եղել են հիմնականում ասորիներ, որոնք աղոտք են հղել արբարձրիալը մայրենի լեզվով, պատարակ մատուցել ասորական ձեռագիր մատյաններով։ Այսօր եկեղեցին Հայաստանի Ռուս ուղափար եկեղեցու ծխերից։ 1877 թվականին Պավել Էյվազովի նախաձեռնությամբ Գուլյասարում բացվում է գյուղական ուսումնարան, որտեղ կրթություն են ստանում ոչ միայն տեղի, այլև մյուս բնակավայրերից եկած ասորիները։ Շրջանավարտների մի մասն իրենց ուսումը շարունակեցին Երևանի, Թիֆլիսի կրթական հաստատություններում։ Նրանցից շատերը դարձան ժամանակի հայտնի հոգևոր գործիչներ, վարշապետներ։ 1916-1918 թվականներին ռուսական կայսերական բանակի հրահանգիչների գլխավորությամբ Հակյարի շրջանի Լեռնեցի և Ուրմեցի ասորիներից կազմավորվում են ջոկատներ թուրքական և քրդական հրոսակներին դիմագրավելու նպատակով։ Ջոկատներից մեկի գումարտակի հրամանատար Ռավոև Իվանը, որը եղել է ռուսական բանակի հրամանատար, հետագա իր կյանքը նվիրել է Գուլյասարի դպրոցին, դարձել նրա նվիրական ուսուցիչներից, տարածել մայրենի լեզուն, թարգմանել պիեսներ և իր աշակերտների օգնությամբ ասորերեն լեզվով ներկայացումներ բեմադրել։ Ռազմական արշավանքներին վերաբերող նրա ձեռագիր հիշողությունները խնամքով պահպանվել և մեզ են հասել նրա դստեր Նադեժդայի շնորհիվ։ Ռավոևը զոհ է դարձել Ստալինյան բռնապետության։ Ինքը ուսուցիչ է եղել գյուղում, Մղջյանում, ասորներեն դասավանդում էր։ Հետո 37 թվին, որ բռնեցին, մեր դպրոցը ասորական էր, դարձրին ռուսական, 39 թվին։ Արարատի մարզի վերին դվին գյուղն է, դվինն այսօր։ Ասորիներն այստեղ բնակություն են հաստատել 1840-ական թվականներին։ Ժամանակին գյուղացիները հիմնել են